Գրիգորյան, իմ հարցադրումը վերաբերում է նրան Հովիկ Աղազարյանից հետո մտավախություն չունեք, որ հաջորդը դուք եք։ Միանշանակ չունեմ։ Ով կաշառքը վերցրել, եթե ենթադրյալ, եթե վերցրել է, պետք է պատասխան տա։ Հնարավոր Կարծում եք, որ Հովիկ Աղազարյանը վերցրել է, ինչ էր Ես չեմ կարծում, ես անմեղության կանխավարկած կա, դա կորոշի դատարանը։ Այսպես տարածված լուրերով, նաև փաստերով, որ դուք ինչ-ինչ հանգամանքներում չեք ծառայել։ Մտավախություն չունեք, բան ասեն, միտումնավոր ինքնավնասման է գնացել, որ չծառայել։ Ժորժ ջան, այս աթոռը ոչ մեկին հավերժ չի։ Այս աթոռուն ստեղ գալով, ոչ թե գալում ես վայրելու, այլ ծառայելու։ Հիմա դե կորոշեն, որ ես չեմ, էլ պետք չեմ ծառայեմ, դա իհարկե ժողովուրդը կորոշի, եւ այո, իմ խմբակցությունը, ես չեմ ծառայ, ինչ մասն է խոսքը, տենց անհանգստանալու, իմ հետևից ամենայն դեպս չեն կարող գալ, որովհետեւ բացառապես իմ կենսագրությունից սկսած ամեն ինչն իմ մոտ մաքուր է։ Բանակից խուսափելն էլ է մաքուր։ Ես բանակից չեմ խուսափել։ Ինչ վերաբերում է մարդին, եթե առողջական խնդիրներ կա, դրա մասին երկար խոսել, քննարկել, ասել չեմ ուզում, բայց այդ նույն չծառայելու վերաբերյալ կա համապատասխան տեղ, որտեղ կարող են դիմել, տեսնել։ Հիմա մեկը սուտ ասում, ամեն մարդ մի սուտ ասում, էլի չգիտեմ։